լուսաբանում ստացավ նաև, հա, մեդիայում, խնդրեմ։ Անկեղծ ասած, առաջին զգացումը, որ ունեցա այդ Խալաֆյանի գործ, եվրոպական դատանի վճռից հետո, դա հենց լրատվամիջոցների, մամուլի, այսինքն մեր մասնակցությունն էր բոլորի հենց այս գործում, և մենք վաղուց մոռացել ենք մամուլի դերի մասին, և այստեղ շատ ակնհայտ է, որ մամուլը իրոք ունեցել է շատ մեծ դեր, և չնայած այն բանին, որ դատավարությունը տեղեր ունենում Հրազդան քաղաքում, բոլորը գալիս էին, լրատվամիջոցները, լրագրողները, որոնք հետևողական լուսաբանում էին, և սա շատ կարևոր է, ես այս առումով նաև լրագրողներին եմ շնորհավորում, որ պետք է հասկանան, որ իրենց դերը շատ կարևոր է, հատկապես այսպիսի գործերում։ Դեպքն իհարկե արտառոց էր, սպանություն ոստիկանությունում, և Չարենցավանը, այսպես ասած, փոքր քաղաք է, ամեն ինչ ավելի հայտնի էր, քան թվում էր, որ քննությունը կավարտվի այն արդյունքներով, որ ավարտվեց։ Ես ինքս շատ շատ կարևորում եմ հենց այդ ազդեցությունն եմ շատ կարևորում, վերջապես տարիներ շարունակ ոստիկանությունը բարեփոխելու հայտարարությունները լսում ենք ամենաբարձր մակարդակով պաշտոնյաների, և բազմաթիվ ծրագրերով, նախագծերով հանդես են գալի, և ոչինչ չի փոխվում, և ես կասեմ, որ հիմա էլ ոստիկանական բաժանմունքներ կան, որտեղ շարունակում են բռնություններ, խոշտանգումներ, և այսպիսի գործերը աղմկահարույց, դրանք ցուցիչ են մնացած բոլոր գործերի համար, որ եթե քննվում է անաչառ գործը, բազմակողմանի և օբյեկտիվ, կամ որը չի քննվել, բայց լույսը եկավ միեդից, սա պետք է տարածվի նաև մնացած բոլոր գործերի վրա, այս թափանցիկությունը, այս մեկնաբանությունները, և իրավապահ համակարգը վերջապես պետք է խելքը գլուխը հավաքի, այսպես ասած։ Կարծում եմ, չգիտեմ, իհարկե շատ կարևոր է, մենք գիտենք, որ իրական հանցագործը չի պատժվել, բայց շատ կարևոր է գործի վերաբացումը, ինչպես ասեց պարոն Ղազարյանը, և իմ աշխատանքային փորձից գիտեմ, որ խոշտանգումների գործերը քնչական մարմինները չեն սիրում բացահայտել, և եզակի մեկ-երկու գործեր կան, որ Վճռաբեկ դատարանը անթույլատրելի է ճանաչել ներկայացված այն ապացույցները խոշտանգումների դեպքերով, դրանք ուղղակի բացառեք մեկ-երկու դեպքեն, և պետք է այսպես և մամուլը հիմա այդ գործը վերաբացելու առիթով նույն պատրաստակամությունը ունենա և հետևողականությունը, այսպես ասած մամուլի վերահսկողությունը և ոչ միայն մամուլի, որպեսի գործը ունենա իր ուրեմն դրական հետևանքները։ Շնորհակալություն, պարոն Սաքունց։